Երկու վախկոտներս սպասում անձրևին։ Ան վախկոտ եք, ան սպասում եք, եկեք, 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 սա անձրևին։ Յոել, արի։ Եկեք, հա, Յոել էդտեղ։ Գնացեք։ Հանգիստ, առանց խելոք։ Կարծես թե այս անձրևը չի պատրաստվում դադարել։ Դրա համար սպասելն անիմաստ է ու ես շտապում եմ կենդանիներիս կերակրելու։ Հա, Մուլտիկ ջան, եկա, անցի։ Մուլտիկ ջան, Լունտիկին էլ ասա, թող գա ու կերեք պուպուշներս։ Հասկացա, հասկացա։ Մին դրում։ Հա, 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 պուպուշներս։ Ազատել։ Ճիշտ էլ արել եք, որ անձրևին մնացել եք էստեղ։ Դու էլ ես էստեղ, հասկացա։ Արի, լավ։ Արի, ասում եմ, հա։ Գիժա, գիժա, գիժա։ Ջուն, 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 ջուն։ Հանգիստ, լավ, մի հատ սաբրել։ Արի, արի, անցի ներս։ Իմացան, իմացան, որ եք, արի։ Ոնցուկ։ Ասում ա, չէ, հաչամ նոր դե։ Եկար։ Բոլորը տեղում եք։ Սպասում են։ Դու էլ ես սպասում։ Հասկացա, լավ։ Ամեն մեկն իր ամոնը գրկե նստել ա։ Դե կերեք։ Խելոք կերեք։ Անձրև ա։ Դե կմնաք ներսում, եղա որցուկ, հաջողություն։ Հա, Ավրոմը, Զաբել։ Պատուհանից ինձ էիր հետևում, Լունտիկ։ Դե լավ, գնացեք, գնացեք, կերեք։ Ինչա չդիմավորեց որցուկը, հիմա տեսեք, ճանապարհում ա նույն կերպ։ Որցուկ, հետ անցի։ Ինձ ուղեկցելու կարիք չկա։ Ես ասում եմ, ես լսում։ Անցնում ես ու նկատում ես ինչ-որ մորթով մեկին ու դու հասկանում ես, որ հենց ինքն ա, մի դուրս արի, լավ, արի քեզ էստեղ։ Խեղճս, սիրունս, ախր ոնց, էլի ոնց կարող են քեզ թողնել, ոնց։ Հաջողություն, սիրուն ջան, կեր։ Անձրևից էլի դողացնում ես, հա, Սամ ջան։ Կեր կտաքանես, կեր։ Եկեք, արի Սև։ Արի, արի։ Արի, արի, թրջվածներս եկեք։ Հա, դուք հո դե։ Հո դերի մեջ ժս։ Գնա, գնա, ղժղժս։ Արի, արի, ղժղժ։ Գոնե թույլ տար մատով կպնեի, հա։ Ու մինչ կերերն եմ դատարկում, տեսնեմ, այս խելոքը հետևից եկավ, որտեղից իմացավ ես էստեղ եմ, չգիտեմ։ Կեր ղժղժս, վախկոտս։ Դու հիմա այստեղ ես ուտելու, թե հետևիցս գալու ես, ախր ես գիտեմ, որ գալու ես։ Սա էլ սերուկ։ Սպիտակն ու արջուկը չկան, որոնց կերը կթողնեմ, կգան ուտեն։ Դու արի, արի ինգի առաջ, մենք գնում ենք։ Իրենք թող ուտեն, էս երկուսն էլ սպիտակին ու արջուկին։ Սպիտակ, եկար, անցի դե։ Էյ, դու արի, մենք գնանք, թող սպիտակը մտնի, ուտի։ Արի։ Դու արի, սպիտակ գնա մտի։ Ահա, սպիտակը ինձանից վախենում ա, հեչ կասեք, ու իմ 8 տարվա կերակրման շունն ա։ Իսկ հանգիստ թող սպիտակը մտնի իրա տեղը։ Դու արի։ Գնացինք։ Դու արի գնանք, իրենք թող ուտեն այնտեղ։ Էն կողմերից լսվում են հաչոցների ձայներ, էլի։ Էլի պիկա։ Ինչի հետևիցս եկար։ Սա իրա տարածքն ա, դու այնտեղ կեր, ոչ մեկ քեզ ես չեմ տեսել, որ նեղացնում ա, հետևիցս ինչի ես գալիս։ Էն կողմը քիչ են, հա, շները։ Այսօր քեզ խելոք ես պահում, ոչ մի շան վրա չես հաչում։ Եղավ մասնավորապես էն կողմի վախկոտիկիս։ Արի, բացել եմ վերջին պարկերը, պետք ա բավականացնի մինչև 40 կիլոգրամ։ Երեքշաբթի ևս երկու պարկ կեր պետք է պատվիրեմ, երկու պարկը մի կերպ բավականացնում է մեկ շաբաթ։ Հա, եկար հետևիցս, արի այստեղ։ Դուք էլ այստեղ եք սպասում։ Հա, ինքը չի թողնում։ Հիմա այնպես կլցնեմ, դուք էլ կուտեք։ Թող այդ խեղճը գա ուտի, դու սոված չես արդեն, իսկ ինքը սոված է։ Սա ինքը հետևիցս գալու է, դու կուտես։ Սովածները սպասում են, ուժեղները ճնշում են, կերը թողնում գնում եմ, ուժեղները իմ հետևից գալիս են, սովածները ուտում են։ Սա է։ Ա, սիրուն ջան, մի հատ կարգավորի այստեղ, բայց իրանց ջրերն է չընկնես ու խեղճերին չլարես, եղա՞վ։ Դե կեր, քոնը կեր մի հատ։ Այնա այնքան խեղճ է, այ շունը։ Ու չեմ էլ կարողանում, որովհետև չեն թողնում, նեղացնում են, ինքն է խեղճ-խեղճ մնում ա, ոնց որ վախկոտել ա։ Տեսեք, սա ուտում է, այս երկուսը խեղճ են, սպասում են։ Իմ մյուսն էլ այնտեղ ա, մի հատ էլ շուն սև այնտեղ ա, մի խոսքով։ Խելոք պահեք, ինքն էլ ա ուզում ուտի, սոված ա, չէ՞։ Սիրուն ջան, լավ, կարծում եմ քեզ կմնա ինչ-որ բան։ Ամեն դեպքում։ Դու վերջացրիր եկար։ Սևուկ։ Ինքը չի ուտելու, կուշտ ա, հեսա կգա, կգաս կուտես։ Դուք էլ այդտեղ։ Էս առաջացավ էլ մյուսը։ Նայել, էս մեկը նրանից ավելի խեղճ էր ու այսպես շարունակ։ Այ։ Վերջապես վախկոտները ուտում են։ Հանգիստ թողեք, դուք կուշտ եք։ Կեր, կեր։ Չգիտեմ արդեն որտեղ քեզ լցնեմ։ Դուք շատ վատն եք։ Շները բարձրանում են այստեղից ու սա էլ ապահով չի։ Արի էս կողմ, այ այդտեղ հաստատ չեք կարող։ Ախը դուք սոված չեք։ Արի, արի։ Արի էս կողմ քեզ էլ կերակրեմ, արի, էլի եկել ես, հա։ Գժո։ Հիմա, եկեր սիրուն։